ԱԻՄ նախագահ Պարուր Հայրիկյանը նկատում է, որ եթե պատերազմ է հայտարարվում մեր սահմաններին, մենք պետք է հետևենք միջազգային նորմերին, պաշտպանվենք եւ դիմենք ՄԱԿ-ի օգնությանը, իսկ եթե մեզ ոչինչ չի սպառնում, ապա ռուսական զորքեր մեզ նույնպես պետք չեն։ Ինչ է կատարվում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը խոսում է Բաքվի զինված ներխուժման մասին, բայց չի ձեռնարկում ներխուժման դեպքում նախատեսված միջոցներ, պաշտպանություն եւ դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ռուս փորձագետները վերջին շրջանում միաբերան ասում են, որ Հայաստանը չի ցանկանում պաշտպանել իր սահմանները եւ նախընտրում է այդ գործառույթները փոխանցել Ռուսաստանին։ Այժմ սահմանին օպերատիվ իրավիճակը թելադրվում է Ադրբեջանի կողմից եւ Հայաստանը չի պաշտպանում իր սահմանները, չնայած որ դրա համար ունի բոլոր իրավունքները։ Հայաստանը ցանկանում է, որ Ռուսաստանը պաշտպանի իր սահմանը Ադրբեջանի հետ, բայց սահմանը գծանշված չէ։ Հայաստանը համաձայն է, որ Ռուսաստանը կատարի սահմանազատում, սահմանագծում եւ ընդհանրապես կատարի ամեն ինչ Փաշինյանի փոխարեն, ասում է Մոդեստ Կոլերովը։ Ռուս փորձագետները սովորաբար մոռանում են այն մասին, որ Ռուսաստանը խստորեն խորհուրդ է տվել Հայաստանին չկրակել սահմանին, սպառնալով լայնամասշտաբ պատերազմ, եւ Ռուսաստանը, ինչպես ասում են փորձագետները, թույլ չի տալիս Հայաստանին դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, բայց սա խնդրի մի կողմն է եւ բնականաբար չի հանում Հայաստանի Հանրապետության կառավարության պատասխանատվությունը։ Բաքվում ավելի հաճախ են ասում, որ Ռուսաստանը փորձում է Բաքվին ինտեգրել ԵԱՏՄ եւ ՀԱՊԿ եւ վերականգնել Խորհրդային Միության գոնե մի մասը, որի փլուզման պատճառով այդքան տառապում է Պուտինը։ Ասում են, որ սա է հիմնական պատճառը, որ անցյալ տարի Ռուսաստանը չի խանգարել Ադրբեջանին ազատագրել իր տարածքները եւ այդ նպատակով ներգրավել է Թուրքիային։ Սակայն ռուսական ցնորական պլանները չէին իրականանա, եթե Մոսկվան Հայաստանում գործընկերներ չունենար։ Դատելով կառավարության գործողություններից, այն ունի երկրի անվտանգության եւ ինքնիշխանության պաշտպանության ռազմավարություն։ Հիմնական ընդդիմությունը չնայած քննադատում է իշխանություններին, բայց խնամքով խուսափում է այն քայլերից, որոնք կարող են տապալել Ռուսաստանի ծրագրերը։ Սա կառավարությանը թույլ է տալիս Ռուսաստանին փոխանցել ինքնիշխանության պաշտպանության սահմանադրական գործառույթները եւ միևնույն ժամանակ իրենց հայեցողությամբ սահմաններ գծանշելու մանդատը։ Ադրբեջանում հավատարմագրված մի քանի տասնյակ երկրների դեսպաններ Ալիևի նախաձեռնությամբ մեկնել են օկուպացված Շուշի, իսկ նրանցից ոմանք էլ կիսվել իրենց տպավորություններով։ Շուշի մեկնած եւ տպավորված դեսպանների ցանկը լայն է աշխարհի տարբեր գոտիներից, Եվրամիությունից, Ավստրիա, Հունգարիա, Բուլղարիա եւ այլ երկրներ, մինչեւ ասիական ռեգիոն, Չինաստան կամ Ամերիկա մայրցամաք, Մեքսիկա, Կոլումբիա եւ այլն։ Ընդ որում նրանց շարքում կան երկրներ, որոնց հետ Հայաստանն ունի միանգամայն դրական հարաբերություն։ Հասկանալի է, որ օկուպացված Շուշի այցը արժանացել է Հայաստանի Հանրության վրդովմունքին։ Շուշի չեն այցելել Մինսկի խմբի համանախագահ երկրների, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի ու Ռուսաստանի Դաշնության դեսպանները։ Այդ հանգամանքը թերևս հասկանալի է եւ վկայում է, որ նրանք այդպիսով ընդգծում են Արցախյան հակամարտության վերջնական կարգավորման բացակայությունը, ու քանի որ ամեն ինչ կարգավորված չէ, ուրեմն կարգավորված կամ համաձայնեցված չէ ոչինչ։ Դա բոլորովին չի նշանակում, որ նրանք չեն ընդունում Շուշիի նկատմամբ Ադրբեջանի վերահսկողության փաստը։ Չխաբենք ինքներս մեզ, այդ փաստն ընդունված է, սակայն համանախագահների վարքագիծը հուշում է, որ նրանց համար ամբողջական չէ այդ փաստի քաղաքական գինը, որ թե հավաքականորեն, թե առանձին նրանք թերևս ակնկալում են Բաքվից։ Եվ սա արդեն շահկապված է թե Արցախի հարցի լայն շրջանակի, թե ռեգիոնալ եւ թե աշխարհաքաղաքական հարցերի հետ, որովհետեւ այստեղ կա թերևս ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև Թուրքիայի հարց։ Ինչ վերաբերում է Շուշի այցելած երկրներին եւ այդ հանգամանքի հանդեպ հանրային վրդովմունքին, ապա թերևս շատ կարեւոր է հասկանալ մի բան. որևէ պետություն առանց բացառության որևէ պետությունը Հայաստանի հետ չի կառուցելու որևէ հարաբերություն Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ իր հարաբերության հաշվին։ Նրանք կարող են ունենալ խնդիրներ Բաքվի ու Անկարայի հետ, դիտարկել Հայաստանը այդ խնդիրների լուծման համատեքստում որպես օգտակար գործոն կամ հանգամանք, բայց այդ իրողությունն էլ չպետք է Հայաստանի համար դառնա խայծ։ Կարող է դառնալ իր հերթին սեփական խնդիրները լուծելու միջոց, սակայն ոչ թե խայծ։ Որևէ երկիր Հայաստանի հետ հարաբերություն չի կառուցելու Ադրբեջանի ու Թուրքիայի հետ հայկական խնդիրների օրակարգի հիմքով։ Հետևաբար Հայաստանն էլ իր հերթին պետք է որևէ երկրի հետ հարաբերություն փչացնելու ռիսկ չգեներացնի կամ հարաբերություն փչացնելու անզգուշություն ու անշրջահայացություն չցուցաբերի Ադրբեջանի ու Թուրքիայի հետ այդ երկրների հարաբերության հիմքով։ Այո, մեզ համար շատ
Շատ ցավալի է, որ տարբեր երկրներ այցելում են պատերազմի հետևանքով օկուպացված Շուշի, բայց մենք այդ հանգամանքը պետք է դիտարկենք սեղմած ատամներով, որովհետև ունենք այդ երկրների հետ հարաբերության, աշխատանքի օգնությամբ մեզ համար կենսական հիմնարար նշանակության խնդիրներ լուծելու անհրաժեշտություն, այդ թվում եւ ինչու ոչ գցելով ապագայում Շուշիի վերադառնալու հնարավորության ռազմավարական հիմքեր։ Հետևաբար պետք է սեղմել ատամներն ու աշխատել աշխարհի հետ, հասկանալով, որ այդ աշխարհը մեզ հետ միասին չի լինելու Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ թշնամության ռեժիմում։ Պարոն Իշխանյան, Գիտությունների ազգային ակադեմիայի ղեկավար կազմն արդեն ձևավորվել է։ Ինչ ակնկալիքներ կարող է ունենալ հասարակությունը, ինչ փոփոխություններ եք դուք ակնկալում ԳԱԱ-ից։ Իշխանյան, մենք տարիներ շարունակ պայքարել ենք եւ այդ պայքարն ունի երկու հիմնական բաղադրիչ։ Գլխավոր բաղադրիչը, որը գործի մոտ 90%-ն է, դա պայքարն է կառավարության դեմ, որովհետեւ կառավարությունն էր թերանում։ Մեր խնդիրների 90%-ն այդտեղից է գալիս։ Դա եւ ֆինանսավորման պակասներ եւ օրենսդրական դաշտի բացերը, օրինակ գնումների մասին օրենքը, որն ուղղակի ջարդում է գիտական գործունեությունը, մաքսազերծման հետ կապված օրենսդրությունը, գիտության ոլորտում ներդրումների առումով հարկային արտոնությունների բացակայությունը եւ այլն։ Մենք 20 տարի պայքարել ենք եւ դրա 90%-ն ուղղված է եղել կառավարությանը։ Հիմա մենք շատ լուրջ ձևով դա շարունակելու ենք։ Ինչ վերաբերում է ակադեմիային, ապա խնդիրների 10%-ն այստեղ է, որոնք նույնպես շատ կարևոր են։ Առաջինը ակադեմիայի երիտասարդացումն է, որն էլի կապված է կառավարության հետ։ Կառավարությունը 7 տարի չի իրականացրել ընտրություններ, այն դեպքում, երբ ակադեմիան եւ գիտական հանրությունը մշտապես դիմել է, պահանջել է, ցանկացել է անել այդ երիտասարդացումը, բայց կառավարությունը թույլ չի տվել։ Հիմա առաջին գործերից մեկը լինելու է պահանջել ու հասնել նրան, որ թույլ տան ընտրություններով այդ երիտասարդացումն անել։ Եթե հատուկ թույլ չեն տալիս, որ երիտասարդացում լինի, ապա հետո միշտ էլ կարելի է ասել ծերակույտ է։ Հիմա կլինի դիմում, կլինի առիթ եւ կփորձենք հասնել երիտասարդացման խնդրի լուծմանը։ Ընդհանրապես գիտության ոլորտը երիտասարդների համար գրավիչ դարձնելու հարցը պետք է լուծել։ Այդ ուղղությամբ բազմաթիվ ծրագրեր պետք է իրականացվեն։ Գիտկոմն արդեն ահագին բաներ ձեռնարկել է։ Նորերը պետք է լինեն։ Երկրորդ խնդիրը ԳԱԱ-ում օպտիմալացման հարցն է։ Կան կառույցներ ԳԱԱ-ի կազմում, որոնք արդյունավետ չեն գործում։ Դրանք պետք է կամ միավորվեն, կամ կառավարման ձևը փոխվի, եւ այդ ամենը մեկ բառով կոչվում է օպտիմալացում։ Երրորդը կիրառական արդյունքի խթանումն է, գիտական արդյունքի ապրանքայնացումը։ Ակադեմիան կանոնադրորեն կոչված է հիմնարար գիտությունը համակարգել, բայց մեր երկրի առջև ծառացած խնդիրները հիմա այնպիսին են, որ ակնհայտ կարիք կա, որ ԳԱԱ-ն ավելի սերտորեն համագործակցի գիտության կիրառական արդյունքի հասնելու հարցերում եւ ռազմարդյունաբերության եւ ընդհանրապես տնտեսության հետ կապված։ Սրանք են առաջին 3 հիմնական խնդիրները։ Մենք ունենք ներքին ակադեմիական եւ ակադեմիայից դուրս խնդիրներ։ Գիտության ոլորտի խնդիրների 90%-ը արտաքին են։ Անգամ ակադեմիայի ներսում թերությունները էլի արտաքին աշխարհից շատ կոնկրետ կառավարությունից թելադրված, հարկադրված թերություններ են հիմնականում։ Կարծես տպավորություն է, որ հատուկ գիտակցված փորձել են վատացնել։